թեժ վիճաբանություններով, վիրավորանքներով ու խոսափողներն անջատելով մեկնարկած քառորյան, այսօր շարունակվեց նաև կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ։ Ընդդիմադիր պատգամավորների հարցերին նախարարները կամ չէին պատասխանում կամ հակադարձում որակումներով։ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանին հետաքրքրում էր, ինչու է Հայաստանի միջազգային համախառն պահուստների չափը հատել անթույլատրելի կարմիր գիծը, ստեղծելով ճգնաժամային վիճակ։ Մենք հիմա ունենք 1,600 մոտավորապես միլիոն պահուստ, իսկ պետք է ունենայինք առնվազն 2,238 միլիոն պահուստ։ Ես կցանկանայի, որ կառավարությունը, իշխանությունները ներկայացնեին, ինչ միջոցներ են ձեռնարկել, որ այս վտանգավոր իրավիճակը չլինի։ Կառավարությունից, սակայն, որևէ մեկը չպատասխանեց ընդդիմադիր պատգամավորին։ Գալուս Սահակյանը փոխանցեց, թե հաշվի առնելով հարցի ծավալը, գործադիրն առաջարկում է այն գրավոր ուղղել։ Ինչից հետո խորհրդարանի խոսնակը Լևոն Զուրաբյանին զրկեց արձագանքելու հնարավորությունից, անջատելով նրա խոսափողը։ Կառավարության իրավունքն է, կառավարությունը առաջարկում է հարցը։ Շատ լավ, դեպքում ես արձագանքի իրավունք ունեմ։ Հիմա չեմ կարող ինչ-որ բան ասել այդ կապակցությամբ, դա իմ իրավունքն է, չէ՞։ Դերևս կառավարությունը խոշ չի ասել, որ հասկանալի է, բայց ես ունեմ իմ մեկնաբանությունը դրա կապակցությամբ, այս պատասխանի, որ ես ունեմ պեի իրավունք։ Արտուրիկ Մինասյան, ամոթ է, վախենում եք ամեն ինչից, դահլիճից բղավեց Զուրաբյանը։ Չենք վախենում, դողում ենք, տեղից հեգնելով հակադարձեց ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը։ Ընդդիմադիր կոնգրեսի մեկ այլ պատգամավորի Արամ Մանուկյանի հարցին թեև պատասխան հնչեց, բայց դարձյալ հեգնանքով համեմված։ Մանուկյանն ուզում էր իմանալ, ինչու են մասնավոր բուհերին հատկացված շուրջ 3,700 տեղերում ընդամենը 40 ուսանող ընդունվել։ Էսա ձեր համակարգը, չեն գնում, մարդ չկա, դուք ուզում եք կլպել, բերել բերել ու մասնավորը չկա, վերջացավ։ Մասնավոր բու շուկայական տնտեսությանից կարևոր բնագավառ Հայաստանում, դուք ոչնչացրել եք, այն գոյություն չունի։ Ավարտեցիք։ Եվ շարքը կարող է շարունակել, այբուբեն այոց ունի այս ձայնավորներ նույնպես։ Բովանդակության բացակայությունը կարող եք լրացնել ձեր տարաճանաչությունը ապացուցելով այստեղ թվարկելով բոլոր։ Ես գիտեմ ինչ եմ անում, ինձ մի ասեք, ես ինչ անեմ։ 90-ականների սկզբից եք թույլ տվել, բացել տասնյակ մասնավոր բուհեր, որոնց որակը երբեք չեք ստուգել, որտեղ ընդունված մարդկանց տվել եք թղթի կտորներ, այդ ժամանակ դեռևս առաջին անգամ Հայաստան ներմուծված գունավոր պրինտերների վրա տպած, Մսրամելիք համալսարան, եսիմինչ համալսարան, լավ, Լևոն Տեր-Պետրոսյանի անունի մասնավոր բուճ եք բացել ժամանակին, այդպես էլ կարող էիք անել։ Հարց ու պատասխանը ավելի հանգիստ մթնոլորտում շարունակվեց, բայց արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը հստակ պատասխան չտվեց ժառանգության պատգամավոր Թևան Պողոսյանի հարցին։ Հնարավոր է արդյոք մինչև տարեվերջ Հայաստանը Եվրամիության հետ ստորագրի ասոցացման համաձայնագրի քաղաքական մասը, որպեսզի կյանքի կոչվեն փաստաթղթում տեղ գտած բարեփոխումները։ Ես կարող եմ միայն հաստատել, որ Հայաստանը պատրաստ է բոլոր ձևաչափերով շարունակել իր համապարփակ համագործակցությունը Եվրամիության հետ, որոնք չեն հակասում մեր այլ պարտավորություններին այլ ինտեգրացիոն պրոցեսներում։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը պատասխանեց պատգամավոր Խաչատուրք Հոգոբելյանի հարցին։ Իրան այցելության ժամանակ կառավարությունը քննարկել է երկաթգծի ճակատագիրը։ Դա իհարկե մեր տնտեսության համար, մեր երկրի համար շատ կարևոր է։ Իրան Իսլամական Հանրապետության ղեկավարությունը համաձայն է, բայց մենք դեռ մենք այդ ֆինանսական աղբյուրի հայտարարման խնդրում չունենք կոնկրետ, ուրեմն, լուծում։ Բարգավաճ Հայաստանից Տիգրան Ուրիխանյանը արդարադատության նախարարին հարցրեց, ինչ հիմքով է դատական ակտերի հարկադիր ծառայությունը առանց դատարանի վճռի սառեցնում մարդկանց բանկային հաշիվները, երբ նրանք տուգանվում են։ Հովհանես Մանուկյանը սահմանադրական դատարանի որոշմանն է սպասում։ Ես այնուամենայնիվ հույս ունեմ, որ մենք ինչ որ մի պահի կունենանք սրա վերաբերյալ մեր երկրի ամենահեղինակավոր դատարանի սահմանադրության խնդիրներով զբաղվող դիրքորոշումը։ Հարցը հնչեցրած Տիգրան Ուրիխանյանը նույնպես ձրկվեց արձագանքելու հնարավորությունից, աշխատանքային օրն ավարտվեց։